Վերջապես DJI Wireless-ը արդեն Հայաստանում է, առկա է մեր մոտ, 3 կիլոմետր հեռավորության վրա աշխատում է, ունի շատ կոմպակտ տրանսմիտեր, ուժեղ անտենաներ, Full HD սիգնալ մինչև 60 Հz, իր հետ գալիս է շատ յարգի մոնիտոր 7 դյույմանոց, որը միանգամից սիգնալը ընդունում է, հասկանում է իր ակումուլյատորներով, որոնք լավ երկար են պահում ի դեպ, կարա նաև միանգամից screen recording անի, այսինքն այն սիգնալը, որը որ գալիս է, միանգամից իր մեջ զապիս անի, ու ամենակարևոր ֆիշկաներից մեկը կպնում է գիմբալին, բոլոր DJI գիմբալներին, հատկապես RS2, RS3, RS4 և Ronin 2, ու աշխատում է միմիկի ֆունկցիայով, կարաս մոնիտորով կոնտրոլ անես։ Վերջապես DJI Wireless-ը արդեն Հայաստանում է, առկա է մեր մոտ, 3 կիլոմետր հեռավորության վրա աշխատում է, ունի շատ կոմպակտ տրանսմիտեր, ուժեղ անտենաներ, Full HD սիգնալ մինչև 60 Հz, իր հետ գալիս է շատ յարգի մոնիտոր 7 դյույմանոց, որը միանգամից սիգնալը ընդունում է, հասկանում է իր ակումուլյատորներով, որոնք լավ երկար են պահում ի դեպ, կարա նաև միանգամից screen recording անի, այսինքն այն սիգնալը, որը որ գալիս է, միանգամից իր մեջ զապիս անի, ու ամենակարևոր ֆիշկաներից մեկը կպնում է գիմբալին, բոլոր DJI գիմբալներին, հատկապես RS2, RS3, RS4 և Ronin 2, ու աշխատում է միմիկի ֆունկցիայով, կարաս մոնիտորով կոնտրոլ անես։